Կանգառներում որտեղ որ կոներն պասաժիրներն էս տարավտոն մինչև դիմակ ու ձեռնոց չելա չեմ թողել չի թույլա տրվել որ նստի մեջ չեք թողում ուղևորեն նստի առանց դիմակի իշ քերուկա որդոր մենք ամել քերուկա թո կորթան նոք պասաժիր չկա որ որդոր ես որն է կորդորին չկա թե չէ մնացածներ քերուկ զարկուկ Hemen işler unenk. Meke vahit sepor ke tüne çelnum meke kort onum. Meke usta kadre transport. Şirkar çoş kate çıkan da me pan kalneli var. Var oş kate mi pan kalni. Ne oldu oş kate mi? Vahin alıven tursi ki bayt onra jeştan dip pati turs kaing. Cernes. Kasum enki de nüteriz. Cernotsa dimaka. Պոտրաստած դուս ենք գալու։